Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական թիմը երեք վճռաբեկ դատարանին է ներկայացրել տեսագրություն, որտեղ իրենց պնդմամբ հաստատվում է պաշտոնաթող նախագահի դեռևս 2008 թվականին արված այն հայտարարությունը, թե ցուցարարները գրակում էին ոստիկանների ուղղությամբ։ Այդ կրակոցները արվում էր մի իրավիճակում, երբ կրակողի հետևում կային նաև այլ ցուցարարներ, որոնք զենք չեն կրում։ Կրակողը այ մեքենայի հետևից դուրս էր գալիս կրակում զինվորների վրա և թաքնվում մեքենայի հետևից և իր վրա կրակելը կնշանակեր նաև զոհեր այն մարդկանց կազմում, ովքեր առանց զենք են։ Սա կոնկրետ դեպքն է, որը ուղղակի շատ տհաճ տպավորություն թողեց։ Տպավորությունը այնպիսին էր, որ հրահրում են կրակ լարացուցիչ զոհեր ունենալու համար։ Չնայած որ այս 10 տարիների ընթացքում պաշտոնաթող նախագահի խոսքերը փաստող տեսանյութն այդպես էլ չէր հրապարակվում, երեք Քոչարյանի պաշտպաններից Հայկ Ալումյանը լրագրողներին ասաց, դատարանին է ներկայացրել այդ կադրերը։ Մեղադրանքի մեջ այնպիսի ձևակերպումներ կան, որ ցուցարարները եղել են բացառապես խաղաղ տրամադրված և բոլորովին անզեն։ Մենք ասում ենք, որ առկա են տասնյակ և տասնյակ դատավճիռներ, որտեղ գրված է, որ ցուցարարները եղել են զինված, կոնկրետ մարդկանց անուններ են նշված, կոնկրետ զենքի տեսակներ։ Փաստաբան Հայկ Ալումյանից տեղեկացանք, որ խոսքը դեռևս Երևան նիստից առաջ Երևան ԹԴ-ում տեղադրված տեսագրության մասին է։ Տեսագրության մեջ հստակ չի երևում, թե ով է իրականում կրակողը, չի երևում զինատեսակ, ու անհասկանալի է, թե ում ուղղությամբ են այդ կրակոցները։ Մարտի 1-ի գործով փաստահավաք խմբի նախկին անդամ Անդրանիկ Քոչարյանը հարց է բարձրացնում. Եթե այդ տեսագրությունը կար, ապա ինչու միջորս այն չէր հրապարակվում։ Իրենք փորձում են հիմա ամեն ինչ խառնել, որ իրենք դրա հետ կապ չունեն, որ ցուցարարներն են արել, այսինքն այն վարկածը, որ իշխանությունը փորձում է շուտ դար ամբողջությամբ մարտի 1-ի հյուսը։ Անդրանիկ Քոչարյանի համար անհասկանալի այդ տեսագրության վեր ցուցարարն ու ուղղությամբ է կրակում և ինչի համար։ Ցուցարը, եթե կրակել, ո՞ւմ վրա է կրակել։ Եթե կրակել է զորքի վրա, ինչ զորքից որևէ մեկի դիտարկումը։ Մարտի 1-ի գործով ազգային ժողովի նախկին հանձնաժողովի նախագահ Սամվել Նիկոյանն էլ ֆակտրեյմին ասաց, իրենք նման կադր, որտեղ ցուցարարը կրակում է ոստիկանների ուղղությամբ, երբևէ չեն ունեցել։ Վստահաբար այդ կադրը մենք չենք ունեցել, հանձնաժողովը չունեց այդ կադրը։ Եվ դրա համար, ասենք ես ոչինչ այսպային չեմ կարող ասել։ Մարտի 1-ի զոհերից Գոր Քլոյանի հայրը Սարգիս Քլոյանը չի հավատում տեսանյութի բովանդակությանն ու Ռոբերտ Քոչարյանի փաստաբանների պնդումներին։ Ասում է, նա էլ է տեսագրությունը, բայց այդ կադրերն անհասկանալի են և դա դեռ ապացույց չէ։ Ես մասնակից եմ եղել ժողովրդի ձեռքը, ընդհանրապես բանակել չի եղել։ Չկա այդպեսի բան։ Նա ուզում է փրկել Քոչարյանին, չի կարող։ Քոչարյանը պետք է ադնուի ճաղերի հետևում, նա մարդասպան է, նա գնդակարել է Երևան քաղաքի կենտրոնում 10 անմեղ քաղաքացին է իրան հրամանով։ Սարգիս Քլոյանը վստահ է, որ ներկայ իշխանություններին կհաջողվի, ինչպես որ հայտարարել են բացահայտել Հայաստանի պատմության այդ արյունալի էջերի հեղինակներին։ Հատուկնչական ծառայությունը չի կարողանում ես ոչինչ ասել, որովհետև դա կխանգարի քննություններին։ Հա, ես քանի սպասել եմ, մի քիչ էլ կսպասեմ և վերջնական բացահայտումը մենք կտեսնենք վերջապես։ Նշենք, որ սահմանադրական կարգը տապալելու մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցի հարցը վճռաբեկ դատարանի որոշմամբ կրկին կքննարկվի վերաքննիչ դատարանում, սակայն թե ինչ ժամկետներում պարզ չէ, օրենքն այս հարցում ժամկետներ չի սահմանում։